Դիր Մեդիան ներկայացնում է։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Դիր Մեդիայի եթերում Ագնի Յոգայի մասին մեր երրորդ հաղորդումն է։ Այսօր զրուցելու ենք կյանքի նպատակների մասին, և իմ զրուցակիցը կրկին Հրայր Ուլուբաբյանն է։ Բարև ձեզ, պարոն Ուլուբաբյան։ Բարև ձեզ։ Ագնի Յոգայում այսպիսի մի պատգամ կա. Ես հանձնարարում եմ ձեզ երկրի վրա խոսել կյանքի նպատակների մասին։ Նաև գրված է, կյանքի բարձրագույն նպատակը, մարդու բարձրագույն նպատակը ուսուցչին նմանվելն է։ Սա նշանակում է արդյոք, որ մարդը պետք է ձգտի կատարելագործման, ինքնակատարելագործման, որպեսզի նմանվի իր ուսուցչին։ Այդ մարդու կատարյալին ձգտելու գաղափարը շատ հնից է գալիս, դեռ Քրիստոսն է ասել, կատարյալ եղեք, ինչպես ձեր երկնային հայրն է կատարյալ, և նաև հեթանոսական շրջանից էլ մեր Դավիթ Անախտը փիլիսոփայության 6 սահմանումներից մեկը գրում է, որ փիլիսոփայություն Աստծուն նմանվելու ձգտումն է, մարդու կարողության սահմանը։ Իսկ ինչպես կատարյալին ձգտելը հաստատ դա եղել է ամբողջ մեր միջնադարի մեծերի կյանքի նպատակը իմաստը։ Փաստորեն ուսմունքի գլխավոր նպատակը ինքնակատարելագործման ձգտելն է։ Նշված է նաև ինքնակատարելագործման 15 կետ։ Եկեք թվարկենք դրանք։ Ես սկսեմ, դուք շարունակեք կամ լրացրեք։ 15 կետը ես եմ կազմել, այդպես առանձին կետերով գրած։ Ավելի շատ են կետերը։ Կարող է ավելի շատ լինի, բայց բոլոր դեպքերում կարևորը այդ գործընթացը սկսելը։ Առաջին հերթին ինքնաճանաչումն է։ Ինչպես հասկացա։ Առաջին հերթին գիտակցումն է, որ առանց այդ նպատակի ուղղակի մարդը կյանքը անիմաստ վատնում է երկրի վրա։ Դե հիմա ինչպես մարդը ձգտի ինքնակատարելագործման։ Նախ պետք է ինքնաճանաչման միջոցով, ինքնավերլուծության, ինքնակազմակերպման, ինքնագիտակցման, մտքի զարգացման, այդ ձեր առանձնացրած կետերը նշեք ու դրանցից որի մասին, որ հարմար եք գտնում, մի փոքր խոսեք։ Ընդհանրապես այդ երկիր մոլորակի վրա մարդու գլխավոր նպատակը պիտի դա լինի, կատարելագործման գաղափարը, բայց կատարելագործման գաղափարը բազմաթիվ կրոններում, ուսմունքներում, տեսություններում տարբեր կերպ է ներկայացված, բայց հիմնական բանը կարելի է վերցնել, ասենք, հենց քրիստոնեությունից, Քրիստոսի պատվիրաններից կարելի է հիմնական գաղափարները հասկանալ։ Եվ ուսմունքում հենց ասում է, որ մարդու ոգու կատարելագործման, զարգացման նպատակը հստակ ձևակերպած է Քրիստոսի խոսքում, այդ կատարյալին ձգտելու գաղափարն է, կատարյալ եղեք, ինչպես ձեր երկնային հայրն է կատարյալ։ Հիմա նաև, որ ասում է, որ հիմնական նպատակը ուսուցչին նմանվելն է, այդ բոլոր ուսուցիչներն էլ այդ նույն ճանապարհն են ցույց տվել, և յուրաքանչյուր կրոնի ուսմունքի իր փիլիսոփայության հետևորդը պետք է ձգտի նմանվել հենց իր ուսուցչին։ Դրանով երբեք իրար չեն հակադրվի, եթե գիտակցենք, որ այդ ուսուցիչները եղբայրներ են և տվել են ուսմունքներ, որոնք մի աղբյուրից են դուրս եկել և իրար չեն հակասում դրանք իրենց սկզբնական մաքուր վիճակում։ Հիմա եթե իմանանք նաև այդ ինքնաճանաչման անհրաժեշտությունը, որպեսզի իմանանք մարդը պոտենցիալ ինչ հնարավորություններ ունի, այդ կատարյալին ձգտելու գաղափարը արդյոք հնարավոր է, կարող է մարդը այդպիսի բան անել, ու քրիստոնեության մեջ մի քիչ, այսպես ասած, աղավաղված պատկերացում կա այդ հասկացության վերաբերյալ, որովհետև եթե հոգու վերամարմնավորման գաղափարը չընդունենք, ապա անհնար է Քրիստոսին նմանվել կամ ավելին, կատարյալին ձգտելու գաղափարը անիմաստ արտահայտություն է ստացվում։ Որովհետև մարդկային մի կյանքի ընթացքում դու չես կարող հասնել Իսուսին։ Մեր եկեղեցին 553 թվականի տիեզերաժ ժողովում, Կոնստանտինոպոլսի 2-րդ տիեզերաժ ժողովում որոշել են այդ հոգու վերամարմնավորման գաղափարը քրիստոնեական, այսպես ասած, տեսությունից, ուսմունքից հանել։ Եվ դա հանելով, փաստորեն մի շարք որակներ
որ Քրիստոսն է պատվիրում, անհետացում է թվում։ Քրիստոսն ասել է, եթե դուք ինձ հավատակ իմ հետևից գաք, դուք էլ կանեք այն բաները, որ ես եմ արել, դեռ դրանից ավելի մեծ գործեր կանեք։ Պարոն Ուլուբաբյան, տեսեք, աշխարհում հիմա մենք ապրում ենք էվոլյուցիոն ժամանակաշրջան։ Այդպես է, մարդու տեսակը փոխվում է։ Եթե առաջ ֆենոմենալ հատկությունները հազվադեպ էին, հազարից մեկ էին, չէ, կամ 10,000-ից մեկն էր որոշտված էր ֆենոմենալ հատկություններով, այսօր ավելի հաճախ են դրանք հանդիպում։ Սա նշանակում է, որ մարդկության տեսակն է փոխվում, չէ՞։ Եվ մենք պետք է, եթե պատկերացնենք, որ այդ բոլոր ֆենոմենալ հատկություններ, օրինակ, ինչ որ մեկը կարողանում է կրակների վրայով քայլել, ինչ որ մեկը կարողանում է փակ գիրքը ընթերցել, աչքերը փակ, ինչ որ մեկը թույն է ընդունում, բայց չի մահանում, կամ ինչ որ մեկը մտքի ուժով կարողանում է առարկաներ ձգել կամ վանել, այսինքն, եթե այդ բոլոր հատկությունները մենք կենտրոնացնենք մի մարդու մեջ, ապա բոլորովին այլ որակի մարդ կտեսնենք, մարդկության վերափոխում կտեսնենք։ Այսինքն, մենք բոլորս ունենք այդ պոտենցիալը այդպիսին լինելու, ոչ թե դա որոշ մարդկանց մենաշնորհն է, դրա համար մենք պետք է նախ ճանաչենք, ով ենք մենք։ Դե դրա համար այդ առաջին հարցը, որ տրվեց, այդ ինքնաճանաչումը պետք է հասկանանք հենց տեղից սկսած եւ զարգացնենք, այսինքն ինքնաճանաչում, ինքնակատարելագործում, այդ ինքնակատարելագործումը պետք է սկսվի ինքնաճանաչումից։ Եթե մենք սկսում ենք ճանաչել ինքներս մեզ, հասկանալ, թե մենք ով ենք, ինչ ենք մեզնից ներկայացնում, ինչ պոտենցիալ հնարավորություններ ունենք, այդ ամենը ճշտելուց հետո սկսում ենք մտածել կատարելագործման մասին։ Բայց այդ ինքնաճանաչումը տարբեր կրոններ, տարբեր ուսմունքներ, այդ փիլիսոփայություններ տվել են հենց այդ ինքնաճանաչման անհրաժեշտությունը։ Հունաստանը մեր Դևթյան տաճարի ճակատին գրված է՝ «Ճանաչել ինքդ քեզ»։ Ես չգիտեմ, այդ Դևթյան տաճարի ճակատին գրված է արդյոք շարունակությունը, որը Վելիկի Պասվեշոնների գրքում Էդվարդ Շյուրեն նաև ավելացնում է. «Ճանաչիր ինքդ քեզ, որ ճանաչես տիեզերքն ու ողջ տիեզերքն ու աստվածներին»։ Այսինքն, եթե ինքնաճանաչման մարդը հասկանա ինքը ով է, ինչ է, եթե Աստված իրան ստեղծել է իր պատկերով, այդ իմաստով հասկանում ենք ընդհանրապես այն, ինչ որ մարդու բան Աստծո մասին պատկերացում կա, մարդու պատկերացումները ամենազոր, ամենագետ, ամենագոյ, վերջը այդ ամենա բոլոր այն, ինչքան որ մարդը կարող է իր գիտակցությամբ պատկերացնել այդ ամենան Աստված այդ որակներով օժտված, մարդն էլ այդ պոտենցիալ, այդ հնարավորություններն ունի։ Ինքնակատարելագործման համար փաստորեն մարդ պետք է հասկանա, որ առնչվում է 4 աշխարհների հետ. Բարձրագույն ոլորտների, մոլորակային աշխարհի։ Մարդը որ հասկանա, որ ինքը այդպիսին է, կոնկրետ ասենք կրոններ, տարբեր փիլիսոփայություններ, մարդուն աշխատել են ուսումնասիրելու համար տրոհեն ինչ-որ մասերի, երկու մասի են բաժանել շարժ բանը, այդ մնայուն եւ այդ հավերժական եւ ասենք ժամանակավոր մասերը։ Ֆիզիկական մասը մարմինը բարձր ժամանակավոր է, մենք ծնվում ենք որպես ոգի, մարմնավորվում ենք, բայց այդ մարմինը 70, 80, 100 տարի մի քիչ էլ գուցե ավել թող ապրի, բայց ոչին հավերժ է։ Իսկ միտքը, միտքը նույնպես ժամանակավոր է, չէ՞։ Ընդհանրապես մարդու միտքը, երբ որ մարմինը արդեն գոյություն չի ունենում, միտքը նույնպես։ Մարդու ամենակարևոր ատրիբուտները, կարելի ասել, ոչին, միտքը, գիտակցությունը եւ կամքը։ Բայց ի՞նչ է կատարվում մտքի հետ, երբ որ մարդը այլևս ֆիզիկապես գոյություն չի ունենում։ Միթե այն մնում է այդ անտեսանելի աշխարհում, այդ մտքերը միշտ էլ կան, եղել են, կան ու կլինեն, դրանք չեն վերանում։ Այդ դեպքում մանկավարժությունը որպես գիտություն ինչու է ասում, որ երեխան ծնվում է տաբուլա ռազա, մաքուր գրատախտակ, այնտեղ ինչ գրես, այն էլ կլինի։ Մոռացեք, այդ գիտության մասին մոռացեք, դա նույն հապաշտական, աթեիստական
մեծ նիթապաշտական աթեիստական գիտությունն է, որը վաղուց իրեն սպառել է եւ պետք է մենք անցնենք հաջորդ փուլ, եթե դա սովետական շրջանում մեզ կաշկանդող մեր զարգացումը արքելակողմի երևույթ էր, մեր անկախացումից սովետի փլուզումից հետո պիտի գիտակցենք, որ դա խոչընդոտ էր, մեծ խոչընդոտ, երևի թե ամենամեծ վնասը մեր ազգին, որ հասցրել է, այդ նյութապաշտական գիտությունը սովետական շրջանում։ Այո, եւ եթե մենք ընտրել ենք սովետական շրջանում ղեկավարվել ենք այդ մարքսիստական գաղափարախոսությամբ, որը նյութապաշտական աթեիստական է, դա մեզ կտրել է հենց մեր արմատներից, մեր արմատներից է կտրել, որովհետև մեր արմատները, որ հին ժամանակներից գալիս են, մինչև հեղափոխությունը, Թումանյանը իր վերնատնով այդ ժամանակ Աղայանը բանը ապրում էին եւ իրենք հասկանում էին, որ կյանքի նպատակը այդ կատարյալին ձգտելու մեջ է, բայց քանի որ նյութապաշտական աթեիստական այդ գաղափարախոսությունը մերժում էր աստծո գոյությունը, հոգու գոյությունը եւ ընդհանրապես դրանով այդ դեպի վեր ձգտումը վերանում էր եւ կարելի ասել հենց այդ շրջանը Իսահակյանի բնութագրմամբ այն ողբերգական շրջանն է, որ մենք ապրել ենք։ Իսահակյանը խոսք ունի Աստված, ասում է, երբ մարդկությունը կորցրեց հավատը Աստծո հանդեպ հոգու գոյության, անմահության եւ հանդերձալ կյանքի, դրանով սկսվեց մարդկության մեծ տրագեդիա, ողբերգություն։ Այսինքն այդ սովետական շրջանը պիտի ընդունենք այդպիսի մի բան։ Հիմա դրանից հրաժարվելուց հետո կյանքը բազմաթիվ օրինակներ է մեզ մատուցում։ Ագնի յոգա ուսմունքը, ուրեմն նպատակը հետևյալն է՝ ինքնակատարելագործման գնալ։ Բացի դրանից այս ուսմունքը տրվել է մարդկությանը, որպեսզի մարդիկ կարողանան պատրաստվեն Փրկիչի երկրորդ գալուստին։ Ճիշտ է, ամբողջ աշխարհում սպասում են, որ գալու է երկրորդ անգամ գալու է Փրկիչը։ Քրիստոնյաները սպասում են Քրիստոսին, չէ, մահմեդականները սպասում են Մուհամեդին եւ այլն։ Ագնի յոգա ուսմունքում հստակ գրված է, թե ով է գալու։ Պարոն Լուբաբյան, ում գալիս տինենք մենք նախապատրաստվելու։ Ինքնակատարելագործման խնդիրը լուծեցինք, անցնում ենք արդեն այդ երկրորդ գալստի խնդրին։ Դե ինչի համար ենք ինքնակատարելագործվում, որպեսզի կարողանանք դիմավորել Փրկչին։ Որպեսզի այդ մարդկությանը սпасող է նոր աշխարհը, որ այո, նոր աշխարհը կգա երկրորդ գալուստով, չէ՞։ Դե մինչև երկրորդ գալուստը հիմա գնում է աշխարհում այդ պայքարը։ Պայքար է գնում հին եւ նոր աշխարհների, հին եւ նոր մտածելակերպների։ Այն հին աշխարհի մտածելակերպը, այդ գաղութատիրական, բռնատիրական, չգիտեմ, կեղծարարության, խաբեբայության, այդ ամբողջը, որ եղել է հին աշխարհում, այսօր տեսնում ենք աշխարհում այդ պատերազմը գնում է եւ այդ գաղափարախոսությունը, որ պիտի ունենանք այդ պայքարը պայքարում հաղթելու համար, այս պիտի անցումը կատարենք բոլոր դեպքերում, բոլոր մարդիկ էլ այս պայքարի մասնակից են եւ մարդկության ընտրություն է կատարվում այդ գալուստից առաջ, երկրորդ գալուստից առաջ տրվել է այդ ուսմունքը մարդկությանը պատրաստելու համար, որովհետեւ այդ նաև այսպես կարելի ասել, ոնց որ տարվա եղանակներն են փոխում, դիեզերական մասշտաբով այդպես յուգա կոչված այդ ժամանակային առումով հազարավոր տարիների պարբերականությամբ փոխում է կալի յուգան, որ այդ մութ ուժերի, չար ուժերի, այսպես ասած, տրանս ժամանակաշրջանն է, որ տիրում էր այդ բռնատիրությունը, գաղութատիրությունը, կերծիքը, թալանը։ Հիմա դրան պիտի փոխարինի նոր ժամանակները, դեպի լույսը տանող այդ լուսավոր աշխարհը մարդկության համար, այսպես ասած, նոր ոսկեդար է սպասվում մարդկությանը։ Դրա համար պետք է մարդու տեսակը փոխվի նախ եւ առաջ։ Մարդու տեսակը, որպեսզի մոլորակային պայմաններն էլ փոխվեն։ Այնինչ որ այդ հին աշխարհին պիտի վերանա, բայց յուրաքանչյուր մարդ ինքն է ընտրում իր ճանապարհը, այդ ազատ կամքի օրենքը, տիեզերական օրենքը եւ գործում է։ Հիմա մարդկությունը այս շփոթված, մոլորված վիճակում, այս պատերազմներ բոլոր տեղերում, այս հակասություններ ոչ միայն երկրների ժողովրդների միջև, այլ ամեն մի երկրում էլ էլի այդ քաոսային վիճակն է, ամեն մի երկրում, կոնկրետ մեր Հայաստանում բազմաթիվ կուսակցություններ, բազմաթիվ աղաններ, բազմաթիվ եւ այսպես ասած արևի տակ յուրաքանչյուրը ուզում է իր տեղն ամրապնդի։
Հիմա ո՞նց է լինելու այդ տեղի ամրապնդումը։ Այդ անցումը լինելու է դեպի լույսի աշխարհ, դեպի լուսավոր աշխարհ, դեպի ազնվության։ Այդ մեր ազգի մեծերը անցյալ անգամ էլ այդ մասին խոսել ենք եւ ասել են, որ յուրաքանչյուր դարաշրջանը մարդկության մեջ բոլոր ժողովուրդներն էլ ունեցել են այնպիսի մեծություններ, այնպիսի հանճարներ, որոնք էվոլյուցիայի ընթացքը դիտակցելով ժողովրդին տվել են այն ուղին, ցույց են տվել այն ուղին, որով պիտի զարգանա ժողովուրդը։ Եվ ժողովրդի երկրի զարգացումը կախված է նրանից, թե այդ ժողովուրդը կվստահի, արդյոք կհավատա ու կվստահի իր այդ մարգարեին, իր այդ հանճարին։ Եվ դրանից կախված արդեն կապկոն այդ ընթացքը, բայց կարող է նաև այդ ընթացքը չընտրի և ոտը քարին կպնի, հետո հասկանա, որ ասի մեր այս իմաստուն իսկապես մարգարեը ճիշտ էր ասում։ Հիմա այսօրվա դրությամբ մենք պետք է այդ մարգարեներին մենք լսենք, այս ընթացքը ճիշտ ընտրենք, հասկանանք ինչ է կատարվում։ Եվ այդ որ ասում ենք, մարդը օժտված է բազմաթիվ ֆենոմենալ հատկություններով, չէ՞, այդ մեր մեծերը այդ հատկությունները օժտված են եղել։ Օրինակ կարող էին ծառայել պայծառատես, ցելեպատ, վերջ այդ Թումանյանն էլ, աղայրն էլ, Նժդեհն էլ, և մարդկության ապագան ուղված է այդպիսի ֆենոմենալ հատկությունների զարգացման։ Այդ ինքնակատարելագործումը, այդ նախ գիտակցում, որ մարդը օժտված է այդ հատկություններով, և այդ հատկությունները պետք է զարգացնի։ Եվ այդ զարգացումը պետք է ասենք, որ յուրաքանչյուր մարդ, եթե առաջներում ավելի հազվագյուտ էին լինում այդպիսի մարդիկ, հիմա գնալով պետք է շատանա, հիմա երեխաներ են ծնվում այդպիսի հատկություններով, և մենք եթե մանկավարժությունը չունենանք, ճիշտ մանկավարժություն, և առաջնորդվենք առաջվա մանկավարժությամբ, տաբուլա ռազայի տրամաբանությամբ, հնով ղեկավարենք, մենք այսօրվա նոր սերնդին կապական ենք ուղղակի, մեր նրանց զարգացումը կարգելակենք, որովհետև ցնդաբանություն է այդպիսի մտածելակերպով նման երեխային գնահատել, զարգացման մտածել, թե նա ինչ պիտի անի։ Այս հիմա ծնվում են երեխաներ, ծնվում են, կարելի ասել տարբեր շոուներում, Մոսկվայում, բանում իրականացվող, տեսնել, թե ինչ հանճարեղ երեխաներ են ծնվում, ինչպիսի հատկություններով, բայց ցավոք սրտի դեռ մեր հոգեբանությունը, մեր փիլիսոփայությունը, մարքսիզմ, լենինիզմ, այդ մտհապաշտական, աթեիստական ճաճից դեռ դուրս չի եկել։ Ուրեմն պիտի արմատական փոփոխություն մտցվի ողջ կյանքում, մեր հասարակության կյանքում, կրթական համակարգում, գիտության բոլոր ոլորտներում։ Պարոն Ուլուբաբյան, ինքնակատարելագործման ուղություններից մեկը ագնիի կուտակումն էր։ Մարդկությանը խորհուրդ էր տրվում կուտակել կրակը, կրկին, որպեսի կարողանան դիմավորել, դիմակայել փրկչի երկրորդ գալուստին։ Ամեն դեպքում կուզենայի, որ դուք ասեիք, թե ըստ այդ ուսմունքի ով է լինելու Մայտրեյան, ով է Մայտրեյան, քանի որ այս անգամ չի նշում գալու է Մեսիան, այլ գալու է Մայտրեյան, ու մասին է խոսքը, եւ մենք ինչպես լասվի կարող են Մայտրեյա ասել, Մեսիան Հիսուսն է ագնի յոգայում, միայն Հիսուսին են, չէ՞, ասում Մեսիա, մյուս եղբայրներին ուսուցիչ, այդ միայն քրիստոնյա աշխարհում են այդպես ասում, բայց ագնի յոգատեսության ապականված եկեղեցական, բայց ագնի յոգատեսության մեջ էլ եթե ասում եմ Մեսիա, ի նկատի ունի Քրիստոսին, ուրեմն Քրիստոսին, քանի որ աշխարհի մեծ բազմություն ճանաչում է որպես փրկիչ, ոնց որ այդպիսի պայմանավորվածություն կա, երբ որ խոսք է գնում Քրիստոսի մասին, ասում է փրկիչը այսպես ասեց, մնացած ուսուցիչների վերաբերյալ էլ ինչ-որ բաներ ասվում են, բայց կոնկրետ ասենք, նաև կա կարծիք, որ էզոտերիկ ոլորտում, այդ գաղտնագիտության ոլորտում, բոլոր այդ մարդկության բոլոր մեծ ուսուցիչներն էլ փրկիչներ են գոյություն։ Այո, եւ հավասար են, եղբայրներ են։ Եղբայրներ են, եւ բոլորն էլ այդ փրկությունը, ինչի՞ց է փրկությունը, հիմնականում այդ նյութական աշխարհում մխրճվելն է, հոգու մասին գաղափարը մոռանալ, որ մարդը ոգի, հոգի եւ մարմին է, եթե դա մոռանում ենք, ապրում ենք ուղղակի զուտ մեր հաճույքների, մեր ստամոքսի, մեր կենցաղային խնդիրներով, այդ կատարելագործման գաղափարը, այդ կատարյալին նմանվելու, այդ բոլոր գաղափարները վերացական են դառնում, եթե մենք չենք գիտակցում, որ մենք ոգի, հոգի եւ մարմին ենք, եւ այդ ոգին է, որ Աստծո կայծն է մեր մեջ,
Եվ դա է, որ հավերժ բան է անում, ծնվում, վերամարմնավորվում է, եւ ամեն մի ծնվելուց առաջ մարդը գիտի իր ծնվելու նպատակը, այսպես ասած, առաջ մարդը ընտրում է, հոգին ընտրում է իր ծնողներին։ Այդ ընտրությունը իրոք ինքն է կատարում, իր աչքի առաջ ունենալով ոնց որ բանով կինո ժապավենի վրա, որ կինոն նայում ենք, տեսնում ենք ինչ որ տարբեր անցած բաներ, երևույթներ եւ նույն ձևի մարդու կյանքի անցյալը իր աչքի առաջ երևում է եւ ինքը տեսնում է, գիտակցում է եւ նրան օգնում են ուսուցիչները այդ ամբողջը տեսնել եւ որոշել, որտեղ պիտի ծնվի, որ իր կարման, այսպես ասած, պարտք ու պահանջը վերջացնի, պակասեցնի երկիր մոլորակի վրա, որ ծնվում են մարդիկ, սովորաբար ծնվում են, ընտրում են այնպիսի տեղ, որտեղ լավագույն ձևով կարող են իրենց պարտքերից ազատվել։ Այդ պատահական խոսք չի եղել Քրիստոսը, որ ասել է իր աշակերտներին ընտրելուց, որ գալիս է, ասում է, «Անձը թող խաչը վերցու արի իմ հետևից»։ Այդ խաչը հենց այդ կարման է։ Այդ խաչը յուրաքանչյուր մարդ ունի ինչ-որ պարտքեր։ Պարոն Լուբաբյան, եկեք մեր հաջորդ հաղորդման ժամանակ ավելի մանրամասն խոսենք կարմայի մասին, նաև նուրբ աշխարհի մասին։ Դե նուրբ աշխարհում մարդը ամեն օր լինում է, միշտ լինում է, բայց չգիտակցում։ Չգիտակցում, բայց շատ ենք առնչվում մենք նուրբ աշխարհի հետ։ Մեր միտքը հենց այդ նուրբ աշխարհի երևույթ է արդեն։ Մեր միտքը եւ այդ երազները բանը, այդ կողմը։ Դրա մասին հուսով եմ մի ու ժամին մենք կխոսենք մեր մյուս հաղորդման ժամանակ։ Հարգելի դիտողներ, հիշեցնեմ, որ Տիր մեդիայի եթերում Ագնի Յոգայի մասին հերթական հաղորդումներ։ Կհանդիպենք հաջորդ հաղորդմանը։ Բաժանորդագրվեք Տիր մեդիայի ալիքին։